դուրը խնդրում եք փակեք։ Չէ, որ սղան գնի, ես իրան նորից տեղը կբերեմ եւ կֆիքսեմ։ Կարող եք իրակի գնայինք Շրի Լանկա, բայց չստացվեց։ Լավ։ Ավելի լավ։ Աստծո ստեղծած արարածներից ինքնա ոչնչացման հատկությամբ աչքի են ընկնում երևի թե միայն մարդը, որովհետև մարդն է գիտակցում, թե ինչն է իր համար վնասակար և մեծ սիրով օգտվում է այդ վնասակար սովորություններից։ Այսօր ծխախոտի և ծխելու դեմ պայքարի միջազգային օրն է եւ այդ առիթով դար գիշեր ծրագրի այսօրվա հյուրն է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության առողջապահական համակարգի հզորացում ծրագրի բուրս ծառայությունների որակի բարելավման թիմի ղեկավար Կարինե Աբելյանը, բարի երեկո։ Բարի երեկո։ Տիկին Աբելյան, կարծում եմ, որ ծխելու վնասակար եւ վտանգավոր լինելու մասին խոսվում է շատ մանավանդ վերջին տարիներին, բայց կարծես թե այդ ինֆորմացիան լիարժեք տեղ չի հասնում։ Ինչ եք կարծում, այստեղ իր դերը չի խաղում այն գործոնը, որ հոգեբանորեն դժվար են կալել, որ մի բան, որը ազատ վաճառքի մեջ է եւ շատ հասանելի է, կարող է լինել այդքան վտանգավոր եւ այդքան վնասակար։ Գիտեք, ես վստահ եմ, որ մեր երկրում չկա որևէ մեկը, որ ծխում է միայն այն պատճառով, որ ինքը չգիտի, որ ծխելը վտանգավոր է։ Մենք իրոք գիտելիքի խնդիր չունենք եւ նույնիսկ շատ ցածր կրթվածության մակարդակն ունեցող մարդիկ հաստատ եթե հարցնեն գիտես որ դա վտանգավոր է, նրանք ասեն այո, բայց շարունակում են ծխել։ Այսինքն մենք ոչ թե գիտելիքի խնդիր ունենք, այլ մենք վարքագծի փոփոխման խնդիր ունենք, որը շատ ավելի ժամանակատար, շատ ավելի աշխատատար process է։ Իսկ ծխելու սովորությունը դա հոգեբանական կախվածություն է, թե ֆիզիկական կախվածություն։ Այստեղ եւ հոգեբանական եւ ֆիզիկական կախվածություն կա։ Անշուշտ բոլորդ գիտեք, որն է ծխախոտի ամենավտանգավոր բաղադրիչը, նիկոտինն է։ Իսկ ինչպես է այն ազդում։ Առաջին իսկ հենց ծուխը ներշնչելից 10 վայրկյան անց արդեն նիկոտինը հայտնվում է ուղեղում։ Եվ այն արագացնում է սրտի աշխատանքը եւ շնչառությունը։ Արդյունքում գլյուկոզայի մեծ քանակ է ներմղվում արյան մեջ, ու մարդը իրեն առույգ է զգում։ Այսինքն իսկապես, եթե ինքը ծխում է եւ սկսում է աշխատել, կարծես թե ավելի շատ պոտենցիալ ունի, ավելի հեշտ է կենտրոնանում։ Իսկապես, ծխողները գնալով մեկ գլանակից, հետո երկուսից, հետո երեքից, հետո մի տուփից ստանում են այդ արդյունքը, որ իրենց կարողանում են համախմբել իրենց ուժերը։ Մյուս կողմից ներողություն, մյուս կողմից նիկոտինը նաև դրթում է ուղեղում այնպիսի կենտրոններ, որոնք հաճելիության զգացման հետ են կապված։ Ես վերջերս մի տեսահոլովակ էի դիտում ինտերնետում, որտեղ ներկայացնում էին, որ ներկայումս ծխախոտի արտադրության մեջ ոչ այնքան ավելի շատ նիկոտին է, այդ թթուն կոչվածն է օգտագործում, այլ շատ աղբ, այսպես ասած, աղացած, ինչ որ նյութերով խառնած, որը մարդիկ ծխում են եւ ստացվում է այնպես, որ իրենք իրենց համարում են լավ սիգարետ ընտրողներ եւ օգտագործողներ։ Եվ միևնույն ժամանակ կա կարծիք, որ եթե ծխախոտը վնասակար է, ասենք սիգարները այնքան էլ վնասակար չեն։ Կամ ծխամորճով ծխել, օրինակ, այնպես է։ Իհարկե դա այդպես չէ, եւ ծխախոտի ծուխի մեջ կա ոչ միայն նիկոտին, այնտեղ 4000 տարբեր տոքսիկ նյութեր կան։ Եվ վստահ եմ, որ ոչ մի ոչ սիգարը եւ ոչ էլ ծխամորճով ծխած այդ ծխախոտը ոչ մի մեղմացուցիչ հանգամանք իրենց մեջ չեն պարունակում։ Դրանք հավասարազոր վտանգներ են պարունակում եւ նույն առողջական ռիսկերը ունեն, որոնց մասին վստահ եմ մենք այսօր խոսելու ենք։ Տիկին Աբելյան, բայց ոչ մի թույն տոքսիկ նյութ չի վաճառվում ցանկացած կրպակում եւ ցանկացած խանութում։ Համաձայն եմ ձեզ հետ։ Գիտեք, սա է լուրջ խնդիր է իհարկե, բայց եթե դուք մի փոքր հետ գնաք եւ նայեք, ասենք 40-50-ական թվականների ֆիլմերը կամ գովազդային ինչ-որ այսպես ամսագրեր, նույնիսկ առողջապահական ամսագրեր, դուք կարող եք տեսնել նկարներ, որտեղ բուժքույրը ծխում է եւ այսպես ասում է, որ սա շատ օգտակար է, օգտագործեք ծխախոտը եւ դուք առողջ կլինեք։ Կամ կանայք, հա, այդ սերնդի այդ ֆիլմերում դա շատ ծխում էին բոլորը եւ դա համարվում է գրավչության նշան, կանացիության նշան։ Այսինքն մարդկությունը ի սկզբանե չի գիտակցել, որ դա իր մեջ շատ վտանգներ պարունակող նյութ է, եւ այն ընդունվել է որպես հաճույքի տարատեսակներից մեկը, եւ աստիճանաբար տարածվել է, եւ ի դեպ ինչքան երկիր ավելի վատ սոցիալական վիճակում է, այնքան ավելի շատ են մարդիկ ծխում, եւ այժմ ծխախոտը այնքան ավելի մաչելի է մարդկանց,
տարիների ընթացքում, տասնյակ տարիների ընթացքում մարդկանց մեջ մխած այս սկզբունքը, այս, չգիտեմ, դրույթը, որ ծխախոտը հաճույքի ինչ-որ մի բաղադրիչ է, շատ դժվար է միանգամից վերացնել։ Եվ այո, վաճառվում են, բայց երկրները ունեն հատուկ քաղաքականություն, եւ ի դեպ մենք նույնպես ունենք շատ լավ օրենքներ, մշակված, ընդունված, մնում է, որ մենք բոլորս սովորենք կիրարկել այդ օրենքները։ Հա, գիտեք, օրենքներից մեկն էլ ասում է, որ ծխախոտի վաճառքը անչափահասներին արգելվում է, բայց մենք կարող ենք ցանկացած կրպակի մոտ կանգնել եւ տեսնել, թե ինչպես են անչափահասները շատ հանգիստ խախտում այդ օրենքը։ Հա, եթե օրինակ այսօրվա դրությամբ կան այդ տեսախցիկները, որոնք արագությունը գերազանցելու դեպքում միանգամից վարորդի հասցեով ուղարկում են տուգանք, ես կարծում եմ կրպակների մոտը լավ կլինի տեղադրեն այդպիսի խցիկներ, որպեսի անչափահասների վաճառքը արգելվի։ Իսկ ձեզ մոտ կան արդյոք դիտարկումներ կամ միգուցե ընդհանուր պատկեր, հիմա էլի երիտասարդանում է ծխախոտ օգտագործողների միջինացված տարիքը, թե ամեն դեպքում կա նոր սերունդ, որը առողջ ապրելակերպի կողմնակից է եւ շատանում է։ Ես միայն որպես բժիշկ կարող եմ ձեր հարցերին պատասխանել, որտեղ իրականում չեմ տիրապետում այդ դակատվությանը, թե որքան է անչափահասներին վաճառվում եւ ինչ պատժամիջոցներ կան, որ կիրառվում են կամ պետք է կիրառվեն, բայց կարող եմ ձեզ վերել վերջին տվյալները, դա 10 թվականին կատարված հետազոտությունը, ժողովրդագրական եւ առողջական տվյալների այսպես հավաքագրման արդյունքներն են, ըստ որի Հայաստանում տղամարդկանց 60%-ն է ծխում եւ կանանց 2%-ը։ Սա կատարվել է հարցումների ձևով, այսինքն թե այդ կանանց 2%-ի ծխելու փաստը բոլորիս մեջ է կասկած հարցում, բարձրապես հարցերին դուք ծխում եք, ասել է այո կամ ասել է ոչ։ Միակ ուրախալի բանը այս թվերի մեջ այն է, որ 5 թվականի տվյալներով 64%-ն են մեր տղամարդկանց ծխել, հիմա դարձել է 60%։ Ուզում եմ հավատալ, որ իսկապես կա ինչ-որ մի խավ կա արդեն տղամարդկանց, եւ շատ ուրախ կլեմ, եթե դրանք լինեն հենց երիտասարդ տարիքի տղամարդիկ, տղաները, որոնք հասկանում են, որ ծխելը բոլորովին էլ հաջողակ լինելու մի բաղադրիչ չէ, այլ ընդհակառակը։ Հաջողակ մարդը ուզում է երկար ապրել, ուզում է առողջ ապրել, ուզում է վայելել այն ամենը, ինչ ինքը ստեղծելու էր կյանքի ընթացքում, եւ դժվար թե ինքը դա զուգորդի հաստատ իմանալով, որ դրանք վնասակար են այդպիսի սովորիչների հետ։ Անգամ ասում են պրակտիկայում կան հիմա ընկերություններ, որոնք ծխողներին աշխատանքի չեն ընդունում։ Եվ դա հրաշալի։ Շատ հրաշալի է, որ կան նման ընկերություններ, այո, եւ բացի այդ, եկեք մի կողմ թողնենք, այո, խանութներում չպետք է վաճառվի, համաձայն եմ ձեզ հետ, բայց այստեղ մենք էլ որպես հասարակություն ըստի շատ անելիքներ ունենք։ Տեսեք, մենք գնում ենք հասարակական սննդի վայր, որտեղ պետք է լինեն առանձնացված տարածքներ, հա, ծխողների համար եւ չծխողների համար։ Արդյոք այդ չծխողների տարածքը իսկապես ինչ որ բանով տարբերվում է ծխողների տարածքից։ Վստահ եմ ոչ ամենտեղ։ Հիմնականում ոչ։ Եվ մենք ոչինչ չենք անում դրա դեմ։ Մենք բոլորս հանգիստ նստում ենք մեր երեխաների հետ, մեր շատ հարազատ մարդկանց հետ, շնչում ենք նրանց արտա շնչած այդ ծուխը, շնչում ենք նրանց ծխախոտի թերայվածությունը։ Իսկ ազդեցությունը ծուխի, ծխողի համար եւ пассив ծխողի համար, այսինքն ով որ ենթարկվում է այդ ծուխի ազդեցությանը, այն հավասար է, նույնն է, թե այնուամենայնիվ կան ինչ-որ տարբերություն։ Գիտեք, ես ուզում եմ ձեզ մի շատ կարևոր բան ասել, եւ կուզեի, որ մեր բոլոր ծխողները եւ հատկապես ինձ ընտանիքի անդամները դա իմանան։ Երկրորդային ծուխը, այսինքն այն ծուխը, որը գոյանում է ծխողի արտաշնչումից եւ նաեւ այդ գլանակի վառվելու ընթացքում, չէ՞ դա գումարվում։ 3-ից 4 անգամ ավելի թունավոր է, քան այն ինչ որ ներշնչում է ծխողը։ Այսինքն այստեղ հավասարության մասին նույնիսկ խոսք չկա։ Եվ այն մարդիկ, որոնք պիտի որ չծխող լինելով չունենային շատ առողջական ռիսկեր, իրենք շատ մեծ ռիսկի են ենթարկում ապրելով կամ աշխատելով ծխող մարդու հարևանությամբ։ Իսկ օրենքը ինչ է ասում, ենթադրենք, եթե ես աշխատում եմ ծխող մարդու հարևանությամբ, ի՞նչ կարող եմ ես անել, որպիսի մինիմումի հասցնեմ իմ ռիսկը։ Իհարկե, գործատուն առաջին հերթին պիտի աշխատի այդ ուղղությամբ, եւ ծխողների համար, եթե բոլորը դեղել եք Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, այդտեղ ծխողների համար ամենավատ պայմաններն են ստեղծված։ Եթե դուք օթանավականում փորձեք գտնել միտեղ, որ կարող եք ծխել, ուրեմն դա կլինի հաստատ մի շատ հերո անկյունում, առանձնացված։ Երկիրը քաջալերում է չծխողներին եւ ծխողների համար ստեղծում է հնարավորինս վատ պայմաններ նպաստելով ֆորցնել ցույց է տալիս, օրինակ ես իմ պրակտիկայից կարող եմ ասել, որ երբ մենք Եվրոպայում ենք, մեր օպերատորը ծխող էր, բայց ստիպված, քանի որ ցանկացած փակ տարածքում արգելված էր ծխելը, ես անգամ նկատում եմ, որ նա արդեն սկսել էր քիչ ծխել։ Այո։
Այո, մենք ինձ թվում է մենք մի քիչ շատ ենք ծխողների վրա կենտրոնացել եւ մոռացել չծխողներին, որտեղ վերջին հաշվով եթե ծխողը ինքը գիտի այն առողջական վնասների մասին, եթե ոչ կոնկրետ, բայց ընդհանուր առմամբ գիտի, որ դա վտանգավոր է եւ շարունակում է ծխել, դա իր անձնական խնդիրն է, դա իր ընտրությունն է։ Այո, եթե ինքը դա համարում է իր հաճույքներից, չգիտեմ, ամենամեծ հաճույքը, նա կարող է շարունակել ծխել, բայց ես կարծում եմ, որ նա ոչ մի բարոյական իրավունք չունի ստիպել, որ իր հետ այդ ծուխներ շնչեն նաև իր կոլեգաները կամ իր ընտանիքի անդամները։ Եվ մենք հիմա ավելի շատ պետք է ոչ թե ծխողների հետ աշխատենք, այլ փորձենք պաշտպանել ըստիս չծխողների շահերը։ Եվ եթե մենք չծխողներս փորձենք ամենտեղ պարտադրել, որ հարգեն մեզ, այո, մեր աշխատանքի տեղում, այո, հասարակական ծննդի վայրում, այո, տրանսպորտում քաղաքային, այդ դեպքում կարծում եմ, որ այո, ծխողների համար մի քիչ գոնե պայմաններ եք ստացել դուրս հրավիրել վարորդին, չէ՞, շատ հաճախ։ Վարորդին դուրս հրավիրել դժվար կլինի քաղաքական տրանսպորտից, քաղաքային տրանսպորտից, բայց գոնե դիտողություն անել կարող ենք։ Իսկ մենք մի տեսակ այնտեղ, որտեղ պետք չի հանդուրժող լինել, երբեմն ավելորդ հանդուրժողականություն ենք ցուցաբերում եւ մտածում ենք, որ այս 15-20 րոպեք մի քիչ դիմանանք, միջև քիչնենք եւ այս ծխողը այլևս չենք շնչի, բայց եւ մենք ենք ներշնչում եւ այդ տրանսպորտում գտնվող երեխաները եւ կանայք եւ հղի կանայք, ուզում եմ ասել, որ երևի թե մենք բոլորս պիտի սկսենք մի քիչ ավելի ուշադիր լինել եւ մեր հանդեպ եւ մեր հարազատների հանդեպ եւ ինչու՞ չէ, մեր այլ երեխաների հանդեպ, որոնք մերը չեն, բայց մերն են էլի։ Ինչպես պետք է մենք ավելի ուշադիր լինենք, այսինքն հասարակական գիտակցությունը ինչ մեթոդներով կարելի է փոխել։ Դա պետք է լինի հասարակական գովաստ, դա պետք է լինեն ավելի հստակ ստույգ օրենքներ։ Վստահ եմ, որ ամեն ինչ պետք է լինի եւ ուզում եմ ասել, որ մենք մեր երկիրը այդ օրենսդրական ամեն տեսակի ակտերը շատ ավելի վաղ է ընդունել, քան ապա շատ ու շատ երկրներ։ Մենք շատ առաջադեմ ենք այս իմաստով։ Խնդիրն այն է, որ մենք պիտի սովորենք հարգել մեր ընդունած օրենքները եւ գիտեք, միայն նախարարությունը, որը անշուշտ փորձում է ամեն կերպ խրախուսել չծխողներին եւ քարոշչություն անել ծխողների շրջանում, միայնակ ոչինչ չի կարող անել։ Այստեղ մեր բոլորի ներդրումն է անհրաժեշտ։ Կան շատ երկրներ, եվրոպական երկրներ, որտեղ փորձը ցույց է տալիս, որ երբ որ համախմբվում է ամբողջ հասարակությունը, այո, եւ պետությունը, եւ հասարակական կազմակերպությունները, եւ ԶԼՄ-ները, բոլորը երբ որ համախմբվում են, միայն այդ դեպքում կարելի ինչ-որ արդյունքների հասնել։ Միայնակ ոչ պետությունը եւ ոչ անհատը ոչինչ չի կարող։ Կա այսպեսի ցուցանիշ, որ եթե ֆիլմ է նկարահանված առաջադեմ երկրում եւ վերջին ժամանակների ֆիլմ, այնտեղ ծխելու կադրեր համարյա թե տեսնել հնարավոր չէ։ Այսինքն, եթե տեսնում ես, որ ֆիլմում ծխում են, միանշանակ ենթադրում ես, որ դա հին ֆիլմ է։ Եվ անգամ Հարևան Թուրքիայում, իսկ մենք հայերս որքան բարձր ենք մեզ դասում թուրքերից գիտենք, երբ ֆիլմում հին ֆիլմ են ցուցադրում, ծխելու կադր կա, հատուկ մքեցված է, որպեսզի հերոստատիտողը չտեսնի սիգարետը, որը նատան մեր բերանը եւ ծուխ է բաց թողնում։ Այսինքն, նաեւ այդ տարբերակով փորձում են մարդկանց մոտ ցանկությունը ծխելու կչացնել։ Մեզ մոտ այլ պատկեր է, եւ քանի գնում է, այնքան հաստատվում է, դեռևս հաստատվում է այն տենդենսը մանավանդ աղջիկների մոտ, որ եթե ես ծխում եմ, ուրեմն ես առաջադեմ եմ։ Ես դες այդ միանշանակ համաձայն եմ, որ մենք խնդիր ունենք ճիշտ իդեալների ձևավորման, ճիշտ իդեալների ուղղությամբ մեր երեխաներին դաստիարակելու, նա որ մեր երիտասարդները, մեր պատանիները ձգտեն նմանվել այն հաջողակ գործարարին, որը չի ծխում, որը ունի գեղեցիկ կազմվածք, որովհետև ֆիզիկական բավարար ակտիվություն ունի, որը ունի լավ կրթություն, ինչու՞ չէ, որը կարող է Հայաստանից դուրս էլ կարողանալ իրեն դրսևորել, որովհետև մի քանի լեզվի է տիրապետում, երբ որ այս կերպարը կդառնա այն կերպարը, որին կձգտեն հասնել մեր երեխաները, այդ դեպքում մենք իրենցկապես հաջողություններ կունենանք, համաձայն եմ ձեզ հետ։ Ֆիլմերը շատ մեծ դաստիարակչական նշանակություն են։ Ես ինքս ոչ մի սերիալ չեմ նայում եւ ոչ մի հերոստալիքով, բայց եթե հանկարծ ալիքը փոխելուց աչքս ընկնում է հերոստաէկրանում, ես տեսնում եմ մարդկանց, որոնք հակա իդեալներ են։ Ես մտածում եմ, որ մի գոթե մի երեխան ունիսկ այդ կերպարը նայելով պիտի իր համար ինչ որ օրինտիր դնի, ինչ որ նպատակակետ դնի, ուրեմն դա արդեն մեծ դժբախտություն է։ Ինչպես է ազդում ծուխը եւ ծխախոտը երիտասարդ օրգանիզմի վրա։ Ինչ խախտումներ կարող է լինել, եթե սկսում ես ծխել շատ վաղ տարիքում։ Շնորհակալություն, որ այդ հարցը տվեցիք, որտեղ դա շատ կարևոր հարց է։ Ես կարծում եմ, որ
մենք պիտի սկսենք անշուշտ մեր դաստիարակություն ընտանիքում, առաջին հերթին, հետո դպրոցում։ Երեկ, երբ ես իմ կոլեգաներից մեկին ասացի, որ այսօր այսպիսի հաղորդման պիտի մասնակցեմ, ինքը միացյալ նահանգներից է, ինքը ասաց, գիտես, մեզ մոտ դպրոցում երեխաներին ոչ միայն կրթում են այն մասին, որ ծխելը վտանգավոր է, որ իրենք չծխեն, այլև սովորեցնում են, թե ինչպես իրենք իրենց ընտանիքներում պայքարեն դրանց դեմ և իրենք իրենց ծնողներին արգելեն իրենց ներկայությամբ ծխել։ Ինձ թվում է, մենք էլ ինչ-որ բան պիտի մտածենք, որովհետև ցավոք մենք ունենք դեռևս այդ խավը, որը շատ այսպես թեթև է վերաբերվում ընտանիքում ծխելու այդ սովորույթին։ Ես ինքս որպես մանկաբույժ հաճախ եմ ունեցել դեպքեր, երբ որ երեխան հազում է, ինչ-որ մի շաբաթ, երկու, հինգ, թվում է, թե հայրը շատ անհանգստացած է, ասում է, դե մի բան նշանակեք, ախր անընդհատ չի բուժվում։ Իսկ այստեղ խնդիրը հոր մեջ է, որը անընդհատ ծխում է երեխայի ներկայությամբ, ընդհանրապես պիտի հայրը կամ սովորի չծխել, կամ գոնե չծխի երեխայի ներկայությամբ։ Բժիշկը հայրիկին նշանակում է, դե։ Այո, բժիշկը հայրիկին, պապիկին նշանակում է չծխել կամ ծխել դրսում։ Որովհետև այդ ծխի ազդեցությամբ ինչ է տեղում երեխայի մոտ, նախ եթե նա մինչ այդ չեր հիվանդանում սկսում է վիրուսներով, ORV-ներով, սովորական այդ ամենօրյա մրսական հիվանդություններով ավելի հաճախ հիվանդանալ, այս երեխաների մոտ միջին ականջի բորբոքումը ավելի հաճախ է լինում, կա մի շատ սարսափելի սինդրոմ, որը կոչվում է երեխաների հանկարծամահության սինդրոմ։ Դա գիտեք ինչ է, երբ որ մինչև մի տարեկան երեխան, որը ոչ մի առողջական խնդիր չունի, հանկարծամահ է լինում, եւ նույնիսկ հետո, երբ որ կատարվում է դատաբժշկական փորձաքննություն, դարձյալ պատճառ չեն գտնում երեխայի մահվան, եւ ապացուցված է, որ այդպիսի մահերի մեջ, ռիսկի գործոնների մեջ ամենաառաջի տեղում դա ծխախոտի ծուխն է ընտանիքում։ Ընդամենը ճիշտ վարքագից դրսևորելով իրենք շատ մեծ կորստից կարող են իրենք փրկել իրենց ընտանիքը։ Շատ տխուր է, երբ որ տեսնում ես երիտասարդ տղամարդը մի ձեռքով գրկել է իր փոքրիկին, մյուսով ծխախոտը ձեռքին քայլում է փողոցով, դա շատ շատ տհաճ եւ բոլորովին մեզ չարթարացնող պահվածք է։ Միջալից Ռուսաստանում նույնիսկ շատ ընդունված է, որ մարդիկ դուրս են գալիս ծխելու սանդղահարթակ, բնակարաններում չեն ծխում, մեզ մոտ դժվար է պատկերացնել, որ երեխան կարող է հորը հրավիրել սանդղահարթակ, ասենք, ծխելու։ Հակառակը ավելի շատ կստացվի, որ ես սայմտունն եմ ծխում, ես կարծում եմ, որ մենք որպես ազգ, մենք ընտանիք սիրող ազգ ենք, եւ մեր տղամարդիկ մեծ մասամբ շատ սիրում եւ սիրում են, նվիրված են իրենց երեխաներին, իրենց ընտանիքին, եւ երբեմն այստեղ, այո, իրենց պետք է գուցե մի քիչ ավելի շատ տեղեկատվություն տրամադրել, եւ այն հայրը, որ գիտակցում է, որ իր ծուխը երեխայի հազի պատճառն է կամ իր երեխայի ասթմատիկ նոպաների պատճառն է, կմտածի անպայման միջև գլանակը վառելը, կամ գոնե կսկսի ծխել ոչ իր տարածքում, թեև ես ձեզ ուզում եմ ասել, որ նույնիսկ եթե դուք պատշգամբում է ծխում կամ բաց պատուհանի մոտ է ծխում, միևնույն է, ծխի շատ մի զգալի քանակ տարածվում է սենյակում, եւ չկա այսպիսի հասկացողություն, ծխի այսպես անվտանգ ինչ-որ մի քանակ, չկա անվտանգ քանակ, այն մի գլանակի ծուխնել վտանգավոր է։ Այսինքն, եթե կան մարդիկ, ովքեր ասում են, դե ես ծխող չեմ, ամիսը մեկ հատ, երկու հատ, դա արդեն իրազդեցություն ունենում է օրգանիզմի վրա։ Ազդեցությունը այն է, որ դժվար թե 1-2 գլանակով ինքը սահմանափակվի, որովհետև այն ֆիզիկական ազդեցությունից բացի, որ ես ձեզ փորձեցի ներկայացնել, կա նաև հոգեբանական որոշակի կախվածություն։ Հա, ծխողները երբ են սովորաբար ծխում, երբ որ միասին հավաքվում են սուրճ խմելու, հա, կամ ինչ-որ բան են քննարկում, կամ դուրս են գալիս համակարգչի մոտից, բոլորով միասին գնում են համ ծխելու, համ շփվելու, այսպես է հոգեբանական այսպես կապվածություն էլ կա ծխախոտին, եւ դժվար թե 1-2 գլանակից հետո ինքը ցանկություն չունենա երրորդը, չորրորդը, հաշվի առնելով նաեւ ֆիզիկական կախվածությունը։ Կնոջ օրգանիզմի վրա ինչպես է ազդում ծուխը եւ ծխախոտը հղիության շրջանում եւ ոչ միայն։ Ես օրինակ տեսել եմ, ականատես եմ եղել, հա, հղի կնոջ ծխելու փաստի, հետո երբ ես զարմացած հարցրեցի նրա ընկերուհուն, թե ինչպես կարելի է, որ նա ծխում է, ասաց, որ նա իր ծխել արդարացրել է բացատրելով, որ եթե անգամ ինքը թողներ ծխելը, միևնույն է, ծխախոտի ազդեցությունը իր օրգանիզմում չէր պակասելու եւ պտուղը այդ վնասը կրելու էր իր վրա, 10 տարի հետո նոր ամբողջությամբ օրգանիզմը մաքրվում է, եթե դու թողնում ես ծխել։ Երևի ինչ-որ տեղ ինչ-որ բան կարդացել է, բայց միջևը չի ըմբռնել ինչի մասին է խոսքը։ Իրականում ես ուզում եմ հավատալ, որ գոնե մեր իրականության մեջ ծխող հղի կանայք շատ քիչ են, բայց ցավոք շատ են հղի կանայք, որոնց ներկայությամբ են ծխում։ Մենք չունենք դեռևս այդ մշակույթը,
դուրս գալ, հա, եթե կին կասենյակում առավել, եւս եթե հղի կին կասենյակում չծխել նրա ներկայությամբ, ավելին կարող են մի քանի հոգի ծխել, հա, եթե դա ինչ-որ հավաքույթ է եւ սեղանի շուրջ նստած են տղամարդիկ, ինչու՞ չէ նաեւ որոշ կանեկ, կարող են միանգամից մի քանի հոգով ծխել։ Եվ այդ ժամանակ այն օդը, որ առաջանում է այդ սենյակում, ինքը շատ ավելի թունավոր է, քան այն խաչմերուկներում բանուկ, որ տեսնում ենք, չէ, մեքենաների արտամղումներով այդ, դա շատ ավելի վտանգավոր, շատ ավելի տոքսիկ նյութեր է պարունակում։ Ինչ է տեղի ունենում, լինում են վաղաժամ ծնդաբերություններ, երեխան ծնվում է ավելի փոքր քաշով, իսկ փոքր քաշով ծնված երեխան ի սկզբանե ունի արդեն թույլ իմունիտետ, նա ընկալ է շատ շատ հիվանդությունների հանդեպ եւ շատ ավելի դժվարությամբ է տանում այդ հիվանդությունները։ Այսինքն թե այս կինը, որ որոշել են արդարացնել, բոլորովին արդարացնելու որևէ հիմք չունի, եւ կարծում եմ մենք պիտի պայքարենք իհարկե նաեւ հղիների ծխելու դեմ, բայց առաջի հերթին, որ իրենց ներկայացավ չծխեն։ Իսկ որ ասացիք, եւ մի բան կարդացել է, բայց ամբողջությամբ չի կարդացել։ Ես շատ լավ էր, որ ինձ հիշեցրեցիք։ Գիտեք, նախ ուզում եմ երկու բառով ասել, ինչու ենք մենք այսքան վախենում այս ծխախոտից, ինչու ենք այսքան շատ խոսում իր մասին, իսկ իրականում ինչի վրա ենք ազդում։ Այսօր 21-րդ դարը համարվում է ոչ վարակիչ հիվանդությունների համար էպիդեմիայի դար, որոնք են դրանք, սրտանոթային հիվանդությունները, վստահ եմ, մի փոքր ձեր ուշադրությունը լարեք, կհիշեք ձեր շրջապատում 40-50 հա տարեկան տղամարդիկ, որոնք միոկարդի սուր ինֆարկտ են ունեցել, կամ մահացել են, կամ հաշմանդամ են դարձել, հա, ինչ-որ վիրահատություններ են կրել։ Սա մի խումբն է այդ բարդությունների, որ առաջացնում է նիկոտին, իհարկե ոչ միայն նիկոտին, այստեղ նաև սննդի խնդիր կա, նաև ֆիզիկական ակտիվության, թեր ակտիվության խնդիր կա, ստրեսների խնդիր կա, ամեն ինչ իհարկե ինքը համալիրի մեջ է, բայց նիկոտին ինչ է անում, նա փաստորեն նեղացնում է անոթի լուսանցքը մի կողմից, մյուս կողմից նպաստում է տրոմբի առաջացմանը, ինչ է լինում, անոթը նեղ է, տրոմբը առաջանում է, խցանում է այդ անոթը։ Եվ մենք էլեմենտար, եթե դա սրտամկանի անոթին է վերաբերվում, մենք ունենք միոկարդի սուր ինֆարկտ։ Եթե դա ուղեղի անոթին է վերաբերվում, մենք ունենք ինսուլտ։ Այսինքն, այն մարդը, որ կապրի 1000 տարի, եթե ինքը, ну, 1000 ինքնավոչնչացման, այո, այդ տենդենսը չունենար, ինքը ընդամենը այսպես կոչված հաճույքին գուլ գնալով կարող է այսպեսի լուրջ խնդիրների առաջ կանգնել։ Մյուս կողմից մենք շատ ենք խոսում մի այլ չարիքի մասին, որն է թոքի քաղցկեղը։ Եթե թվերի լեզվով փորձենք խոսել, 20 անգամ ավելի հաճախ են թոքի քաղցկեղ ունենում ծխող մարդիկ, քան չծխող։ Միշտ, երբ որ այս մասին ես խոսում եմ, ինչ-որ մեկը միշտ ասում է, բայց ես ճանաչում եմ մեկին, որը 87 տարեկան է, չէ, հակառակը, 87 տարեկան է, ապրում է գյուղում, ինքը ծխում է եւ դեռ էլի կապրի։ Բայց իրենք նախ շատ հազվադեպ դեպքեր են, երբ որ մարդը իսկապես ծխելով ապրում է այդքան երկար։ Եվ մյուս կողմից մենք չենք տեսնում այն մարդկանց, որոնք ուղղակի պապիկ չեն դարձել, չեն հասել այդ տարիքին, որովհետև ծխում էին։ Ես ինքս եղել եմ ծխող մի քանի տարի եւ երևի 6 տարի առաջ թողել եմ ծխելը։ Եվ ինձ հետաքրքիրը իսկապես այն տարի, այն ժամանակահատվածը, երբ օրգանիզմը մաքրվում է։ Գիտեք, դա տարբեր ռիսկերի նկատմամբ տարբեր է։ Օրինակ, եթե դուք թողնում եք ծխելը մոտ 1 տարի հետո, արդեն ինֆարկտային ռիսկը կիսով պակասում է։ Բայց այդտեղ 5 տարի հետո ասենք պակասում է, հիմա ես թվերով չեմ կարող ասել, բայց 5 տարի հետո պակասում է ընդհանուր թոքի քաղցկեղի ռիսկը, 10 տարի հետո նաև սրտամկանի այլ սրտանոթային համակարգի այլ հիվանդությունների ռիսկը, այսինքն աստիճանաբար այդ ռիսկերը սկսում են պակասել, եւ մոտ 10 տարի հետո ամբողջովին համարժեք է դառնում ռիսկերը չծխող մարդու ռիսկերին։ Բայց եթե դուք սկսում եք այսօր, նշանակում է մի տարի հետո արդեն կեսով պակասացնում եք ինֆարկտի ռիսկը, ինչքան շատ ենքան լավ։ Այնուամենայնիվ, երբ ծխող մարդուն խորհուրդ ես տալիս ծխելը թողնել, այսպիսի պարզաբանումներ եւ պատճառաբանումներ են բերվում, թե կչաղանամ, ատամների խնդիր կունենամ եւ այլ առաջին հայացքից երկրորդական բաներ, որոնք այնուամենայնիվ ազդեցություն են ունենում մարդու վրա։ Այս գործոնները ռեալ են։ Ես փորձեմ բացատրել, կարող եմ գիրանալ, գիտեք ինչու, որովհետեւ նիկոտինը ինքը ունի ախորժակ ընկճող հատկություն, եւ երբ որ նրա ազդեցությունը վերանում է, մարդու ախորժակը սկսում է լավանալ, եւ ինքը սկսում է ավելի շատ ուտել ուղղակի։ Առողջ ախորժակ։ Սկսում է ուտել ավելի շատ։ Այստեղ կարևոր է, որ ինքը սկսի հասկանալ, թե ինչը ուտել, ինչը չուտել, եւ պարզապես առողջ ծնունդ ընդունել, ավելի քիչ ճարպերով, ավելի քիչ ասխաջրատներով, այսօր գիրանալու խնդիրը այստեղ այսպես կարելի է լուծել։ Ինչ վերաբերվում է ատամներին, դուք փորձել եք ուշադիր նայել, ասենք երկարատև ծխող մարդկանց ատամներին, դրանք դեղնած են, չի, ամիջապես կճանաչեք այն մարդուն, ով լավ ստաժ ունի ծխելու։
Այսքան ծխելուց դադարեցնելուց չի, որ ատամները վատանում են, իսկ սկզբան, այո, ծխելուց են դրանք վատանում։ Բայց գիտեք, ես կարող եմ ասել, որ երբ ես փորձում էի թողնել, մի անգամ դա ինձ մոտ չստացվեց հենց նույն պատճառով, որովհետև երևի մեկ շաբաթ հետո ատամներս լվալուց ես հասկացա, որ արնահոսում է ուժեղ, հետո երբ որ սկսեցի նորից ծխել, անցավ դա, բայց երբ որ վերջնականապես վերջին հաջող փորձից հետո շատ զարմացա, որ ընդհանրապես ոչինչ չեղավ ատամներից հետ, ու այդպես էլ չհասկացա, ինչ էր նախորդ փորձի ժամանակ այդպես, իսկ հետո այդպես չէ։ Օրգանիզմը սովորում է աշխատել այդ նիկոտինով եւ մնացած բոլոր այդ նյութերով, եւ երբ միանգամից վերացնում ես այդ բոլոր նյութերը, գլուխ են բարձրացնում բոլոր այն թաքնված վիճակները, որ քողարկված էին։ Ես վստահ եմ, որ եթե դուք առաջին անգամ գնայիք ատամնաբուժի մոտ, նա ձեզ կօգներ համապատասխան բուժում կնշանակեր եւ այդ արնարությունը լինդեից կվերանար, եւ դա այն մեծ ռիսկը չի, որ կարելի է դնել կշրքի նժարի վրա համարժեք ծխելու։ Այսպես որ այստեղ քննարկման հարց չկա։ Սովորությունից, կախվածությունից ինչպես պետք է ճիշտ հրաժարվել։ Ճիշտ է աստիճանաբար պակասեցնել չափաբաժինը, թե կտրուկ թողնել, ինչ որ միջոցներ կան, որոնք են արդարացված, որոնք են ճիշտ, որոնք են։ Ես առաջարկում եմ այս հարցերի պատասխանը լսել գովազդից հետո։ Գովազդ։ Շարունակվում է Դարի գիշերը, մենք այսօր պայքարում ենք ծխելու դեմ, և քանի դեռ մեր հյուրը հարցին չի պատասխանել, որը գովազդից առաջ հնչեցրեց Աննան, ես ասեմ, որ երբ ես տեսնում եմ ծխող աղջիկների, ես ցանկանում եմ նրանց մոտենալ և ասել, գիտեք, երբ ես ուզում եմ ձեզ համբուրել, ձեր բերանի այս հատվածից այնքան վատ հոտ է գալիս, որ ամենալավ պարֆյումը միևնույնը ձեզ չի փրկի։ Նույնը կարելի ասել ծխող տղամարդկանց մասին։ Վերադառնանք ծխելու սովորությունից ճիշտ հրաժարվելու թեմային։ Այստեղ մի բան ի սկզբանե պիտի ընդունենք, ծխելը պետք է թողնել մի անգամից, ուրիշ բան, որ պետք է նախապատրաստվել դրան։ Գիտեք, եթե մարդ վարքագծային որևէ լուրջ փոփոխություն է ուզում իրականացնել, ինքը պետք է պատրաստ լինի դրան, որտեվ ինչպես արդեն ասացի, գիտելիքը գուցե բոլորը ունեն, բայց վարքագիծը փոխելը դժվար է։ Իսկ որպեսզի փոխի վարքագիծը, ինքը պետք է շատ լուրջ դրդապատճառներ ունենա, ինքը իր համար, ինքը իրեն պիտի հարց տա. ուզում եմ արդյոք թողնել ծխելը, եթե այո, ինչու եմ ուզում թողնել։ Պատասխանը շատ տարբեր կարող է լինել, մեկը այո կարող է ասել, որովհետև դա տհաճ է պարզապես, մյուսը, որ շատ ավելի հավանական է, կարող է ասել, որ ինքը ուզում է պաշտպանել իր առողջությունը, պահպանել իր հարազատների առողջությունը։ Մի երրորդը կարող է ասել, որովհետև ես տղա ունեմ և չեմ ուզում, որ ինքը ընթորինակի, որ վաղ մյուսօր ինքն էլ ծխի։ Մյուսը միգուցե դրան փորձի խնայել։ Մյուսը, շատ ճիշտ եք, մենք մի գործընկեր ունեինք, որը մեր վարորդներից էր, ու երբ որ ինքը մի օր խոսում ենք, այսպես ասեց, չգիտեմ, թողնեմ, չթողնեմ, ես ասացի, խնդրում եմ, բեր հաշվի, թե դու ինչքան գումար ես վառել այս քո ծխելու ընթացքում, ու երբ որ ինքը հիշեց, որ ինքը 10 տարեկանից ծխում է, և ինքը մոտ 60 տարեկան էր, ինքը հաշվեց ու հաջորդ օրվանից այլևս չծխեց, որտեղ ինքը հասկացավ, որ ինքը այդ գումարով կարող էր 3 հատ մեքենա գնել, իսկ վարորդի համար դա մեծ արժեք էր, ինքը իսկապես հասկացավ անիմաստ վառած այդ գումարի թիվը։ Թողնելու հետ կապված դրդապատճառը ենթադրենք, ճշտել է իր համար, այո, դա լուրջ է իր համար, շատ կարևոր է, որ ինքը հստակ ժամանակ դնի իր առջևա, երբ է ինքը որոշել դադարեցնել ծխելը, որտեղ ժամանակ է պետք, որ հոգեբանորեն ինքը գահաստի դրան։ Դա կարող է ինչ-որ ինտերվալ լինել, 2 շաբաթ հետո, չգիտեմ, մի ամիս հետո, ինչ-որ մի նշանավոր օրից սկսած, դա շատ տարբեր է։ Ժպտում եք, վստահ ինչ-որ օր եք երևի ձեզ համար նախանշել։ Ինձ մոտ հենց մի անգամից շատ պատահական, ես կարծես գիշերը որոշել եմ, որտեվ ես էլ մտածում եմ ինչ-որ օր կարող է լինել, որ ես թողնեմ, բայց հետո մտածեցի, բայց ես որքան կարող եմ ինչ-որ օրերի սպասել, այդ գիշեր որոշեցի, առավոտյան թողեցի, շատ լավ, մեկ օր հետո հաղթեցի։ Շատ լավ, եթե որևէ մեկը այդպես որոշի, առավոտյան արթնանա, նոր ապրելակերպ սկսելու որոշմամբ շատ գովելի է։ Ուզում եմ ասել, որ կարևորը հստակ ժամանակացույց դնելն է, և այդ ինտերվալում, երբ որ ինքը պատրաստվում է, շատ կարևոր է, որ իրեն շրջապատող մարդիկ էլ դրա մասին իմանան։ Չէ՞ որ մենք արդեն ասացինք, որ դա ինչ-որ կոլեկտիվ միջոցառում է, հա, այն բոլոր մնացած ծխողները պիտի իմանան, որ այս մարդը թողնելու է ծխելը, և չառաջարկեն իրեն, այո, չծխեն իր ներկայությամբ, չառաջարկեն, չգայթակղեն,
Եվ ընտանիքի անդամները նույնպես իմանան, գիտեք, երբ որ ես ասացի, որ այն ունի ֆիզիկական ազդեցություն, չէ՞, նիկոտինում, երբ որ մարդը թողնում է իսկապես, դառնում է ավելի դյուրագրգիռ, ավելի զայրանում է արագ, դժվար է կենտրոնանում, ինչ որ ժամանակ է պետք, որ ինքը օրգանիզմը սովորի աշխատել առանց նիկոտինի։ Ընդհանրապես ինչ կարող է կատարվել ծխողի օրգանիզմի հետ, երբ նա հրաժարվում է ծխախոտից, որպեսզի մարդը իմանա, որ դա ժամանակավոր երևույթ է, չվախենա եւ ուղղակի այդ ժամանակաշրջանը հաղթահարի։ Այո, քանի որ նիկոտինը արդեն օրգանիզմը սովորել է աշխատել նիկոտինով, նրա բացակայությամբ որոշակի բաներ իսկապես տեղի ունենում, հա, ավելի դժվար է կենտրոնանում, դժվար է կարողանում իր առօրյա աշխատանքը կատարել, ավելի շուտ է զայրանում։ Բայց ամենակարևորն այն է, որ այս ամեն ինչը անցողիկ է եւ ոչ մի վտանգ ինքը գոնե առողջության համար չի ներկայացնում։ Ընդհանրապես ժամանակի խնդիր է։ Մի ուրիշ բան էլ ձեզ ասեմ, մեր սրտաբան ընկերներ հետ որ խոսում ենք, այսպես մտածում ենք, որ այո, սա շատ լուրջ խնդիր է, ժամանակ է պետք, պետք է նախապատրաստվել, ասում են, գիտեք, երբ որ մեզ մոտ գալիս են պացիենտները արդեն ինֆարկտով, իրենց բոլորովին ժամանակ պետք չէ որոշումը կայացնելու համար, այլ միակնթարթում որոշում են թողնել ծխելը։ Այսինքն կա իհարկե ֆիզիկական կախվածություն, կա հոգեբանական կախվածություն, բայց այդ ամենը ոչինչ չեն դառնում, եթե լուրջ խնդիրը, եթե լուրջ դրդապատճառ ունի մարդը դա թողնելու։ Միջ հաջորդ հարցը հնչեցնել, ես հիշեցի ուղղակի, որ քաջալերելու հետ կապված իմ ընկերներից մեկը թողել էր ծխելը եւ մի օր ասաց, գիտես, քո ասելուց հետո ես որոշեցի, իսկ ես ինչ էի ասել, ուղղակի ասացի, երբ որ դու որոշում ես թողնել ծխելը, դա պետք է լինի քեզ համար այնպիսի որոշում, որ դու հանկարծ չհայտնվես սենյակում, որի պատին գրված է չծխել, ու դու չծխես միայն նրա համար, որ գրված է այդպես։ Դու պետք է որոշես չծխել, որպեսզի սենյակում անկախ նրանից գրված է ծխել թե չծխել, դու իմանաս, որ չես ծխելու։ Ընդհանրապես այդ միջոցները, որոնք կիրառվում են, դրանք էֆեկտիվ են ըստ ձեզ որպես բժիշկ։ Գիտեք, բուժման խոսքը դեղորայքին է վերաբերում։ Եվ դեղորայքին, եւ հականիկոտինային պլաստիկներին, ծամոններին։ Գիտեք, կան բաներ, որոնք դուք ինքներդ կարող եք դեղատնից գնել, տա կան միջոցներ եւ փորձեք օգնել ինքներդ ձեզ։ Փաստորեն այն երևույթները, որ ես ասացի, նիկոտինի բացակայության պատճառով առաջացող երևույթներ, երբեմն բավական արտահայտված են լինում։ Եվ օրգանիզմին ժամանակ է պետք լինում, որ ինքը սկսի նիկոտին ստանալ, բայց ոչ ծխախոտի ձևով, չէ՞, որ ծխախոտի մեջ 4000 էլի նյութեր կային։ Եվ այդ ծամոններ կան հատուկ, շատ ճիշտ ասացիք, սպեղանիներ կան, որոնք նիկոտին են պարունակում, եւ փաստորեն դուք լրացնում եք այդ նիկոտինի պակասը, բայց չեք ծխում։ Այդ հոգեբանական կախվածությունը վերանում է, հաղթահարվում է։ Եվ ինչ որ ժամանակ հետո արդեն այդ հաճույքը, երբ որ չկա, ծխելու պրոցեսը ինքը չկա։ Նիկոտինի այդ կախվածությունը նիկոտինային աշճանաբար վերանում է, ինչ որ ժամանակ հետո արդեն դրանց կարիքն էլ չի լինում։ Դա ինչ որ անցողիկ մի ժամանակահատված է։ Կան իհարկե շատ ավելի լուրջ տեղամիջոցներ, որ հոգեմետ տեղամիջոցներ են, եւ դրանք միանշանակ ոչ ոք չի կարող ինքնուրույն որոշել, ընդունել, եւ բժիշկն էլ շատ հաճախ շատ երկար պիտի մտորի, որպեսզի որոշի, որ կոնկրետ այս պացիենտին լավագույն ձևը արդեն լուրջ դեղորայքի նշանակումն է, միջև դա շատ բժիշկները, որոնք հաճախակի են հանդիպում բոլորիս։ Գիտեք, բժիշկները այս հասարակության մի մասն են, եւ ինչպես եւ շատ շատերը ունենալով գիտելիք, դժվարությամբ են փոխում իրենց վարքագիծը։ Համաձայն եմ, որ դա շատ ավելի տխուր է, քան ծխող այլ մասնագիտության տերմարդը, բայց նրանք շատ հաճախ սկսում են երիտասարդ և կամ պատանի տարիներին, հետո դժվարությամբ են հաղթահարում այդ սովորույթը։ Բայց ես միանշանակ համաձայն եմ, որ իրենք պիտի օրինակ լինեն իրենց պացիենտների համար, և եթե որևէ բան ուզում ես, որևէ բանում ուզում ես համոզել որևէ մեկին, առաջինը ինքդ պիտի դա կիրառես։ Չծխողների մի ամբողջ խավ կա, որ չեն ծխում, դա արտահայտվում է նրանով, որ ծխախոտ չեն գնում, բայց բոլոր ծխողներից անընդհատ հատիկ ծխախոտ են վերցնում, դե ես ծխախոտ չունեմ, որովհետև չեմ ծխում։ Ես կուզեի, որ մենք հիմա մի փոքր եւս կենտրոնանանք հենց կանացի օրգանիզմի վրա ծխի ազդեցության, մենք խոսեցինք հղի կանանց մասին, բայց ընդհանրապես կնոջ վրա ինչ ազդեցություն կարող է ունենալ ծխախոտը։ Ցավոք շատ այդպես տարբերություն գուցե չկա, նույն թոքի քաղցկեղ ունենում են եւ ծխող կանայք, եւ տղամարդիկ, նույն սրտանոթային խնդիրները, վերարտադրողական ֆունկցիաները։ Կան որոշ հետազոտություններ, որոնցում ասվում է, որ անպատղության որոշ չափով նպաստում է, այո, բայց դրանք առանձին արված հետազոտություններ են, այսպես շատ մեծածավալ չեն։ Երևի մենք եզրափակենք մեր զրույցը, եթե ինչ-որ ունեք ավելացնելու։ Ես ուղղակի մի երկու բան եմ ուզում ասել, որ էլի պասիվ ծխողների հետ կապված, հա, խնայելով նրանց։ Ուզում եմ, որ մեր մեծահասակները իմանան, որ եթե իրենց երեխան մեկ ժամ
գտնվում է ծխող մարդու ներկայությամբ, դա համարժեք է նրան, որ իրենց երեխան 10 գլանակ ծխախոտ է ծխել։ Մի այլ բան եմ ուզում ասել, ծխող տղամարդկանց կանայք 53%-ով ավելի մեծ ռիսկ ունեն սրտանոթային հիվանդություններով հիվանդանալու, թոքի քաղցկեղով հիվանդանալու։ Եվ եթե իրենք որոշել են ծխել, եւ եթե այնուամենայնիվ այլ ընտրություն չեն տեսնում, պիտի խնայեն գոնե իրենց հարազատներին, իրենց երեխաներին, իրենց կանանց, իրենց գործընկերներին, եւ լավ կլինի կարգի բերեք պատշգամբները եւ դուրս եկեք պատշգամբը։ Կամ ավելի լավ կլինի ընդհանրապես մի ծխեք, որտեղ ես վստահ եմ, որ այդ մարդիկ պետք են իրենց ընտանիքներին, իրենց երեխաներին, պետք են նրա հասարակությանը, որտեղ շատ ավելի լավ բաներ կարող են անել, քան ծխելով իրենք իրենց ոչնչացնել։ Շնորհակալություն, հույս ունենանք, որ հաղորդումը գոնե 10% իր ազդեցությունը կունենա եւ վաղը առավոտվանից հունիսի 1-ից սկսած մանուկների պաշտպանության օրվանից կորոշեն։ Սա պաշտպանության մի ձև կլինի, իսկապես։ Կորոշեն, որ խնայելու են դրամը եւ իրենց առողջությունը։ Եվ եւս մեկ անգամ հիշեցնենք, որ այդ արտաբերված ծուխը եւ վարվող ծխախոտի ծուխը մի քանի անգամ ավելի վտանգավոր են, քան 3-ից 4 անգամ ավելի վտանգավոր են, քան այն ծուխը, որը շնչում ես, այսինքն ինքդ ծխում ես, ընդունում ես։ Շնորհակալություն։ Մեր հյուրներ՝ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության առողջապահական համակարգի հզորացում ծրագրի բուժ ծառայությունների որակի բարելավման թիմի ղեկավար Կարինե Աբելյանը։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Իսկ եթե դուք ծխում եք